Ամենում տեղցանիկ ծիներն են դահլիճում հավատարիմ հանդիսատեսը։ Երեխաների շուրթերից հնչող կատարումներ, որոնք թե մեծերին, թե փոքրերին ստիպում են տեղափոխվել մանկության մոլորակ։ Տեղցանիկ վոկալ գործիքային մանկապատանեկան համույթը հիմնադրվել է 34 տարի առաջ Գրիգոր Թակվորյանի նախաձեռնությամբ։ Ներկայում այն ղեկավարում է նույն համույթի սան Վիկտորիա Մատինյանը։ Տեղցանիկը մշտապես ներկայանում է ժամանակակից շնչով և անակնկալներով, թարմացված երկացանքով ու նոր սաներով։ Հաջողության գրավականը անդադար փորձերն ու առաջ գնալու ցգտումն է։ Բավականին ծավալուն աշխատանք ենք ներկայացնում, մոտավորապես 2 ժամ համերգ է տեղի ունենում։ Տեղցանիկը նաև դարբնոց է հետագայում մեծ բարձունքների հասնելու համար։ Այն առաջին քայլերը բոլոր արդեն հանրապետությունում Գյումրիից կայացած երգիչ-երգչուհիները գրեթե բոլոր իրենց առաջին քայլերը կատարել են տեղցանիկում։ Քաղաքի միակ ու առաջին խումբն է, որ այսօր կա, այսօր բոլորը ճանաչում են, դա այն խոսքն է, որ մանկապատանեկան խումբ է, իսկ արդեն աշխատանքային ոճը դա երեխաներին չէ պետք, գույներ, հետաքրքիր ռիթմեր, մանկական երգեր։ Այսօր մանկական երգեր գրողներ, մանկական կոմպոզիտորներ շատ լինային, բայց ցավում են, որ չկան։ Իսկ եթե կան եւ հիմա լսում են ինձ, շատ կուզենայի, որ կային դիմեն, որովհետեւ մենք մեծ հաջողիկով կուզենայինք համալրել մեր ծրագիրը հենց մանկական երգերով։ Ավելի քան 500 սան ունեցող համույթն այս հաշվետու համերգին 1 տարի է պատրաստվել։ Ձեռագիրն ու կարգախոսը մեկն է՝ ներկայանալ ուժերի ու հնարավորությունների առավելագույն չափով, հանդիսատեսին փոխանցել իրական հեքիաթ, դրական լիցքեր ու բարձր դրամատրություն, անտեսելով խնդիրներն ու բոլոր դժվարությունները։ Եթե այդ զուտ, այդ փոքր դոմիկային պայմաններից մենք կարող ենք այսօր ստանալ մեծ մենահամերգ, որը շատ բարդ կազմակերպչական աշխատանքների հետ է կապված։ Որոշ մարդիկ կարծում են, որ մենք շատ իդեալական պայմաններում ենք անում մեր փորձերը, բայց եթե կան տեսնեն տեղցանիկի փորձասենյակը, կարծում եմ շատ կտխրեն։ Բազմաժանր երգացանք, ինչն երեխաներին հնարավորություն է տալիս գտնելու սեփական ոճը։ Նոր երգերի կողքին նաև սիրված կատարումներ են հնչում։ Կայացած համերգի ընթացքում հանդիսատեսին ներկայացան ոչ միայն դեղցանիկցիներն, այլև անիպարային համույթի սաները։ Համագործակցության նման փորձ առաջին անգամ 2011 թվականին է արվել։ Հանդիսատեսը գոհ էր, ասում է անիպարային համույթի գեղարվեստական ղեկավար Սենի Խուբեսարյանը։ Էստրադայինի և ժողովրդականի սինթեզը կարող ես համատեղել, բավականին հանդիսատեսի կողմից լավ ընդունեց։ Հետաքրքիր միքս է, ժողովրդական պարը և ժամանակակից երգը։ Չնայած կարծում եմ, որ տեղցանիկի ժանրը այնքան տարբեր է, երկացանկը այնքան տարբեր է, որ միշտ էլ ինչ-որ հետաքրքիր լուծումներ կարելի է գտնել։ Տեղցանիկի մշտական աճակից ցայք մարզային հեռուստաընկերությունն ու Ռադիո Հայ Գյումրի ռադիոկայանն են համերգի ինֆորմացիոն հովանավորները, հավատարիմ մնալով արդեն ձևավորված ավանդույթին։ Համույթին չեն մոռանում նաև նախկին սաներն, ովքեր հասցրել են մեծ բեմեր նվաճել, նրանք ևս իրենց կատարումներով հանդես եկան։ Նազել Ելբակյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։